Մեծ 20 երկրներն այս տարի կոնֆերանսին մասնակցում են տեսակապով։ Կորոնավիրուսի պատճառով քննարկումն օնլայն է։ Սամիթի գլխավոր թեման հենց կորոնավիրուսն է։ Նախապես ձայնագրված ուղերձներում երկրների ղեկավարները կոչ արեցին միավորվել ու միասին պայքարել, սակայն ոչ բոլոր ելույթներն էին հենց դրան ուղված։ Նախագահ Թրամփն իր ելույթը սկսեց կլիմայի մասին Փարիզի համաձայնագիրն անվանելով միակողմանի ու Միացյալ Նահանգների համար անարդար փաստաթուղթ։ Փարիզի համաձայնագիրը չէր ստեղծվել մթնոլորտային արտանետումների քանակը կրճատելու համար, այլ ստեղծվել էր Ամերիկայի տնտեսությունը ոչնչացնելու համար։ Նախագահական ընտրություններում պարտվելուց հետո սա Թրամփի վերջին խոշոր միջազգային կոնֆերանսն էր։ Ռուսաստանի նախագահը զգուշացրեց, որ գործազրկությունն ու աղքատությունն առաջիկայում խորանալու են, և այս համատեքստում շեշտեց տնտեսությունը վերականգնելու ուղղությամբ Վաշինգտոնի ջանքերը։ Քիչ առաջ Միացյալ Նահանգների նախագահն էր խոսում Ամերիկայի ջանքերի մասին։ Իսկապես դա շատ մեծ ներդրում է ԱՄՆ տնտեսությունը վերականգնելու ուղղությամբ, ինչը նշանակում է վերականգնել նաև համաշխարհային տնտեսությունը։ Դոնալդ Թրամփն այս ընթացքում թվիտեց կեղծված ընտրությունների մասին։ Ամերիկյան լրատվամիջոցները սա նկատեցին ու գրեցին, որ Թրամփը նույնիսկ մեծ 20-ի քննարկումների ժամանակ է խոսում ու մտածում ընտրությունների մասին։ Հետո պարզեցին ավելին. Թրամփը բաց է թողել COVID-ին վերաբերող հատվածը և գնացել է գոլֆ խաղալու։ Ֆրանսիայի նախագահը այդ ընթացքում COVID-ի մասին խոսեց ֆրանսիական հայտնի կարգախոսի տրամաբանությամբ. «Ազատություն, հավասարություն, եղբայրություն»։ Մենք պետք է բացառենք բոլոր սցենարները, որտեղ հարուստները կարող են պաշտպանվել վիրուսից, իսկ աղքատները ոչ։ Մակրոնն առաջարկում է ստեղծել նվիրատվության մի համակարգ, որը զարգացող երկրներին կօգնի պատվաստանյութ ստանալ զարգացած երկրների օգնությամբ։ Ավետիս Հարությունյան, ժամերի հետ վական։